Շնորհակալություն։ Արգելի գործընկերներ, զենքի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը նախագծի մշակումը պայմանավորված է պետական եկամուտների կոմիտեին մարտական զենքի տրամադրման անհրաժեշտությամբ, որը նախատեսվում է օգտագործել օպերատիվ ծառայական խնդիրների լուծման համար։ Օպերատիվ հետախուզական գործունեության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 4-րդ հոդվածի առաջին մասի 6-րդ գետի համաձայն օպերատիվ հետախուզական գործունեության նպատակներն են, ի թիվս այլ նպատակների, մաքսանենգության, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության մաքսային սահմանով տրանսպորտային միջոցների ապօրինի տեղափոխման խափանումն ու բացահայտումը։ Օրենքի 8-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ եւ 4-րդ կետերի համաձայն օրենքով իրենց վերապահված լիազորությունների շրջանակներում օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնելու իրավունք ունեն հարկային մարմինները եւ մաքսային մարմինները մաքսանենգության եւ այլ հանցագործությունների խափանման եւ բացահայտման նպատակով։ Հայաստանի Հանրապետության վարչապետի 2018 թվականի հունիսի 18-ի Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի կանոնադրության 11-րդ գետի 10-րդ ենթակետի համաձայն կոմիտեի խնդիրներից է Հայաստանի Հանրապետության մաքսային սահմանով ապրանքների տրանսպորտային միջոցների տեղափոխմանը վերաբերող մասով Հայաստանի Հանրապետության օրենսդրության խախտումների դեմ պայքարը, Հայաստանի Հանրապետության մաքսային սահմանով թմրամիջոցների, զենքի, մշակութային, պատմական և հնագիտական նշանակություն ունեցող առարկաների, մտավոր սեփականության օբյեկտների, ոչնչացման վտանգի տակ գտնվող կենդանատեսակների և բուսատեսակների, դրանց մասերի և այլ ապրանքների ապօրինի տեղափոխման կանխարգելումը, ինչպես նաև միջազգային ահաբեկչության դեմ պայքարին աջակցելը։ Միաժամանակ զենքի մասին օրենքի 5-րդ հոդվածի առաջին մասի համաձայն մարտական է համարվում այն զենքը, որն օրենսդրությանը համապատասխան ընդունված է օգտագործել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության, Հայաստանի Հանրապետության Արտակարգ իրավիճակների նախարարության, Հայաստանի Հանրապետության ոստիկանության և ազգային անվտանգության մարմինների զինված ստորաբաժանումներում, քրեակատարողական ծառայությունում և պետական սուրհանդակային ծառայության սպառազինության մեջ և նախատեսված է մարտական և օպերատիվ ծառայական խնդիրների լուծման համար։ Նշվածի հետ կապված հարկ ենք համարում նշել, որ օրենքով պետական եկամուտների կոմիտեի հարկային և մաքսային մարմինները կարող են իրականացնել հետախուզական, օպերատիվ հետախուզական, մաքսանենգության և այլ ապօրինի գործողությունների և օրենսդրության խախտումների բացահայտում և կանխում, և դրանց հետ կապված կոմիտեի կանոնադրական այլ քնչական, հետաքնչական, օպերատիվ ու դրանցից բխող այլ գործառույթներ։ Հաշվի առնելով վերոգրյալը եւ այն, որ զենքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 5-րդ հոդվածի առաջին մասով հստակ սահմանված են այն մարմինները, որոնք մարտական եւ օպերատիվ ծառայական խնդիրների լուծման համար օգտագործում են մարտական զենք, իսկ այդ մարմինների շարքում սահմանված չէ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն, հետևաբար անհրաժեշտություն է առաջացել զենքի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին։ Այդ նպատակով նախագիծը ներկայացվում է, նախագիծը քննարկվել է հանձնաժողովում, ստացել դրական եզրակացություն։ Այսքանը։